Բարի երեկո սիրելի բարեկամներ, բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, ես շտապում եմ ներկայացնել իմ հյուրին Շուտակահար, հրաշալի մի մարդ, լավ ընկեր, Հովհաննես Մեղրիկյան։ Օշին հոջա։ Ընտրեմ նստի։ Հովհաննես ջան, Մեղրիկյան ջան, ուրախ եմ, որ դու այսօր իմ հյուրն ես։ Ես ուզում եմ մի փոքր պատմես քեզնից։ Երաժշտական դպրոց, կոնսերվատորիա, Հայաստան։ Հաճիկով։ Աշոջանի ամբողջ կատարողական արվեստի սկիզբը եղել է Հայաստանում։ Այո։ Ծնվել եմ Երևանում, 7 տարեկանից հաճախել եմ Չուխաջանի անվան երաժշտական դպրոց։ Ահա։ Ուրեմն պապիկից երազանքն ա եղել, որ իր թոռը ջութակ նվագի։ Ուրեմն Եվ ինքն ուսը սովորել նվագել է։ Ինքը ընդհանրապես շատ տաղանդավոր անձնավորություն էր։ Ընդամենը 4 դասարանի կրթություն ա ունեցել եւ տիրապետել է 7 լեզուների։ Ինքը ուրեմն թուրքերի ջարդի ժամանակ հայ աղջիկներին թուրքերի եւ քրդերի տնից փախցրել է տարելավոր պանոցներ։ Եվ դրա համար իրան 2 անգամ բռնել են թուրքերը եւ իր մարմնի վրա հետքերը կար մտրակի։ Որ ծեծել են։ Եվ այն հիմա իր այդ երազանքը, որ ես նվագեի, փաստորեն ինքը իրականացրեց, ինձ ձեռքից բռնեց, տարավ երաժշտական դպրոց։ Չուխաջանի։ Այնտեղ սկսեցի սովորել Ծատուրյան Վիլենի դասարանում, ուսումնարանը ավարտեցի, 71 թվին ընդունվեցի երաժշտական մանկավարժական ուսումնարան։ Այո։ Սվաչյան Հրաչիկ կար, որ հետ 1 տարի հետո ինքը գնաց Կանադա, բայց այդ 1 տարին, որ ես իր մոտ սովորել եմ, եղել է ինձ համար ամենակատարելագործվող տարին, որովհետև ինքը շատ ուրիշ տեսակի մասնագետ էր, ինքը Ժանտեր Մերկերյանի ասիստենտն էր կոնսերվատորիայում համել։ Եվ ուսումնարանը սովորել տարիներին, այդ ուսումնարանը պետք է կոչվեր Արամ Խաչատրյանի անվան։ Եվ 73 թվականին Արամ Խաչատրյանի 70-ամյակի կապակցությամբ ինքը եկավ Երևան եւ հյուրընկալվեց մեր ուսումնարանում։ Ես նկարել ունեմ եւ այլն։ Ես այդ օրը իր համար կատարեցի երկպոեմը եւ ինքը դուրի շատ էր եկել, նոտաների վրա էլ գրառում կատարեց, ստորագրել է ինքը անձամբ քո նոտաներ գրքի գրառում կատարեց եւ ստորագրեց։ Գիտես ինչ թանկ բան է, այդ ինչ մասում կա իրանից, այդ ինչ։ Եվ նկարն էլ կա, որտեղ մեր շատ ճանաչված Գեգամ Գրիգորյանը ես Արամ Խաչատրյանը իրականոջ հետ նկարված ունենք, մի հատ տենց էլ նկար ունեմ, այո։ Հրաշալի բան է դա, իսկապես։ Ես 17 տարեկանում համել Հայաստանի պետական սիմֆոնիկի հետ մենանվագ եմ նվագել Լալոյի իսպանական սիմֆոնիայի առաջին մասը։ Այո։ Այսինքն շատ բուռն էր այդ ուսումնարանի տարիները, երբ որ 75 թվին արդեն ավարտեցի ուսումնարանը, ընդունվեցի պետական կոնսերվատորիա, այո, Հրաչի Աբաջանի դասարան, և պրոֆեսոր, և 5 տարի սովորեցի, բայց արդեն 4-րդ կուրսում, երբ որ պիտի բացվեր Երևանին կամերային նվագախումբը, Զավեն Վարդանյանի ղեկավարությամբ, պետք է հիշես դու այդ ժամանակ։ Ոչ, շատ լավ գիտեմ, շատ։ Կոնկուրսին կանչեցին, որ նվագենք մենք էլ։ Նվագեցի, դեռ հələ կոնսերվատորիան չավարտած, ինձ նստացրեցին այդ կամերային անսամբլում երկրորդ ջութակների կոնցերտմեյստերը։ Մի անգամից։ Եվ 2 տարի աշխատեցի Զավեն Վարդանյանի հետ, այնուհետև երբ որ 81 թվին Գերգիևը գիտեի պիտի գար Հայաստան, տեղափոխվեցի ֆիլհարմոնիայում, խնդրեցի, որ ինձ տեղափոխեն կամերայինից սիմֆոնիկ նվագախումբ։ Եվ 4 տարի աշխատել եմ Վալերի Գերգիևի ղեկավարության տակ։ Դա արդեն մեծ դպրոց է կատարել է։ Կյանքի ամենամեծագույն տարիներից էին, չնայած մեծ դահլիճը վերանորոգման էր կանգնած, փոքր դահլիճում էր համերգները, եթե հիշում ես։ Եվ
շատ համերգներ էր կազմակերպում։ Մեզ մինչև ընդհանուր տարավ Մոսկվա կոմպոզիտորների միության համագումարին եւ այդ ամեն ինչին Գերգիևը մեզ այսպես ասած առաջ էր տանում մեր նվագախումբը։ Այնուհետև 85 ուսումնարանում սկսեցի դասավանդել։ Ռադիոյի սիմֆոնիկ էստրադային նվագախմբում էլ չաշխատեցի ռադիոյի սիմֆոնիկ էստրադային։ Սիմֆոնիկում աշխատեցի, երաժշտական ուսումնարանում դաս էի տալիս, հետնել կյանքը ծանր էր մի քիչ։ Սկսեցի ավել հարսանիքներ նվագել։ Ինչ վատավոր։ Կամաց, ասենց առաջ step by step ասած, առաջ գնացինք։ Եվ երբ որ եղավ արդեն սովետական միությունը փլուզվեց, այո։ Ուրեմն հետարքիր բան էր, Լորիս Ճգնավորյաններ այդ ժամանակ արդեն։ Եկանք Ամերիկա, դեկլարացիայի մեջ գրեցինք սովետական միությունից SSSR։ Հա։ Որ հետ էին գալիս, ասացին SSSR չկա, SNG։ Այդ լրացրեցինք, հետո մյուս տարին գրում էինք Ավստրիա, կարծեմ։ Գրեցինք SNG, հետ գալուց ասացին SNG չկա, արդեն գրեցինք Արմենիա։ Ջան, դու որ թվականին եկար այստեղ։ Ես եկել եմ Ամերիկա 2000 թվականին։ Հա։ 2000 թվականից ստեղ ես ապրում։ Հա, 2000 թվականից էստեղ եմ։ Ռազովի օրկեստրները, ասենց ասեմ, հրավիրված օրկեստրներ, հա, կանչում էին, նվագում էին։ Մեր երաժիշտներից, ովքեր ստեղ էին օրկեստրի եւ հաճախ իրանք գործեր էին ունենում, իրանք էին հրավիրում, նվագում էին։ Նրա մասին ես ուզում եմ առանձին մի քիչ երկար խոսենք, թե ես ուզում եմ հիմա գիտես ինչ, քո ընտանիքից խոսած եմ, 3 տղա ունես, չէ՞։ Հա, 3 տղա ունեմ եւ 4 թոռ։ 4 թոռ։ Տղաներդ քո գծով գնացի, թե չէ։ Տղաներս բիզնեսով են զբաղվում, մեծերը, այսինքն փոքրն էլ, երկուսը ամուսնացած են, երրորդը դեռ տունն է, ամուսնացած չի։ Բայց քո գծով ոչ մեկ, իսկ երաժշտական երեխեք են, չէ՞։ Երաժշտականն են, ոչ, մեծ տղաս երաժշտական դպրոցը ավարտեց, հետո ընդունվեց այդ ռուսական համալսարան բացվեց Հայաստանում։ Ընդունվեց առաջի կուրսից հենց էլ մենք արդեն որ եկանք Ամերիկա, արդեն եկանք ինքը չշարունակեց։ Այդ որ Սլավյանսկին էր, հա։ Հա։ Միշտակ տղաս բան էր, Չայկովսկու դպրոցում 9-րդ դասարանում էր։ Էլի ջութակահար։ Էլի ջութակահար։ Զոզեվա Հանունայի մոտ էր սովորում։ Եվ եկանք հասանք Ամերիկա։ Դու արդեն եկար ու սկսեցիր հենց մի անգամից անցար քո մասնագիտությանը։ Հա, պիտի պատմեմ այդ, որովհետև առանց ընկերների այս կյանքը լավ չի գնում։ Ես եկա զանգեցի Թաթուլ Ղարիբյանյանին, գիտես։ Թաթուլը ասեց, Հովիկ ջան, գալիս եմ հետևից, ինձ վերցրեց, բերեց Ռաբերտս Կուզին ռեստորան կար։ Ահա, գիտեմ։ Այդտեղ նվագեցի, հա, Գլենոքսի վրա։ Նվագեցի, այստեղ ասեց, այս եկել եմ ուրեմն 4 շաբթի օրը, 5 շաբթի օրը Թաթուլը տարավ, ասեց վաղը գաս աշխատանքի։ Ու սկսեցի աշխատել։ Հիմնականում նվագել եմ, հետո դաս եմ տվել Կոզանյան պլազայում երաժշտական դպրոց կար։ Ահա։ Այդ դպրոցում շատ լավ ընկերոջ Լևոն Աբրամյանի դպրոցն էր, այնտեղ սկսեցի դասավանդել։ Հետո որտեղ Գրանադայում տուն առա 2002 թվականին, արդեն դժվար էր անդադ գլենդել գնալ գալը, արդեն տեղում սկսեցի տանը դասավանդել։ Հովջան, հիմա մեզ մոտ ընդմիջում արի անցնենք ընդմիջման գովազդի, մեզ մոտ հիմա գովազդը, անցնենք գովազդի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, գովազդ ARTN-ի եթերում, որից հետո կշարունակեմ իմ զրույցը իմ լավ ընկերոջ հետ, հրաշալի ջութակահար Հովհաննես Մեղրիկյանի հետ։ Գովազդ ARTN-ի եթերում։ Սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս Հովհաննես Մեղրիկյանի հետ, հրաշալի ջութակահար եւ հոյակապ մի մարդու հետ։ Հովհաննես ջան, ես ուզում եմ գիտես ինչ հարցնեմ քեզ։ Դու այստեղ շատ խմբերի հետ միշտ քեզ են դիմել երգիչուհիներ, երգիչներ, որ իրանց համերգները դու անպայման գեղեցկացնես քո արվեստով, քո երաժշտությամբ։ Ում հետ ես աշխատել բեմում այստեղ։ Բեմում հիմնականում ես Ռազմիկ Մանսուրյանի համերգները ամբողջ
երաժշտական մասը նոտագրել եմ, դիրիժորությունել եմ արել, նվագել եմ։ Ես սկզբնական շրջանում որ պատմում էի, ուրեմն մի բան բաց թողեցի։ Ես դիրիժորություն սկսեցի սովորել Յուրի Դավթյանի մոտ։ Երբ որ արդեն ես օրկեստրում աշխատում էի, հետո Լևոն Աբրամյանը, երբ որ կոմեդիայի թատրոնի գլխավոր դիրիժորն էր, ասաց ինձ ասիստենտ է պետք։ Եվ ես գնացի այնտեղ համ որպես կոնցերտմեյստեր, համ որպես դիրիժորի ասիստենտ, եւ ներկայացումներ էի ղեկավարում։ Տաքսի, իմ զոքանչը։ Այդ բոլոր ներկայացումները։ Հա, ղեկավար Սիլվա, կլասիկ օպերետ։ Հա։ Հետո ստեղ արդեն վերադառնանք ստեղ, որ Ռազմիկը հիշեց այդ ամեն ինչը եւ որոշեց, որ ես պիտի իր համերգը դիրիժորություն անեմ, ղեկավարեմ։ Էլու հետ աշխատեցի ստեղ բեմում։ Ստեղ Անահիտ Սահակյանի հետ աշխատեցի երգչուհի, ստեղ Սաթյան Արիկը, որ Արամ Սաթյանը կոմպոզիտոր իր ավտորսկի հեղինակային երեկոներ, այո, իր հեղինակային համերգներ, այդտեղ էլի նվագեցի, Անահիտ Ներսիսյանի համերգներին նվագեցի, շատ կան, իմաց։ Շատ գնաց աշխուժ գործունեություն ծավալեցի։ Շատ ունես աշակերտներ ստեղել ունես հո։ Հա, ունեմ։ Եվ գիտես ինձ բան են անում միշտ որ ես բազմաժանր եմ նվագում։ Այսինքն դասական երաժշտություն նվագում եմ, պոպ երաժշտություն նվագում եմ, ժողովրդական նվագում եմ։ Հիմա մի բան էլ պատմեմ։ Կարճ բան, որտեղ անցնելու ենք հիմա, որ անհամբեր սպասում եմ քո երաժշտությանը, քո կատարմանը։ Այս մի բանը պատմեմ, ուսումնարանի 4-րդ կուրսում էինք, տղաներով միշտ հավաքվում էինք, նվագում էինք, այնտեղ անսամբլի ձևով Գրիշան, Սիմոնյան Գրիշան, բաս գիտարիստ։ Ջութակահար էր այն ժամանակ ինքն էլ։ Ասեց տղաներ, ասեց Զովետի ինստիտուտում խումբ են ուզում։ Ուրեմն ուսումնարան Գոգան էլ կար, չէ՞ Գոգան։ Չէ, Գոգան չկար այդ։ Գոգան չկար, Ջանգուլյան, Գոգան։ Չէ, ինքը չի։ Մենք գնացինք այնտեղ, սկսեցինք փորձեր անել, խումբ սարքեցինք եւ 74 թվականի ուսանողական գարունում մելոմանները առաջի տեղ գրավեցին, մենք երկրորդ տեղ։ Եվ Հայաստանում առաջի ռոք ջութակ նվագողը ես եմ եղել։ Հիմա ուզում եմ խնդրել, որ մի գեղեցիկ կատարում մեզ նվիրես, մեզ նկատի ունեմ ինձ ու մեր հեռուստադիտողներին։ Սիրով կլսենք։
Բրավո, Նստիր Հովհաննես ջան, բրավո։ Հրաշալի էր, շատ շնորհակալություն, բրավո, շատ լավ էր։ Հովհաննես, այստեղ շատ ունես աշակերտներ։ Ժամանակ առ ժամանակ։ Դու պիտի փոխանցես քո արվեստը, պիտի փոխանցես իրենց։ Փոխանցում եմ հնարավորին չափ եւ ով որ լուրջ է մոտենում։ Իրեք ոնց է, շատերը իրանց երեխաներին բերում են երաժշտության ոչ թե լուրջ մոտենալու համար, այլ որ ժամանակ երեխեքը զբաղված լինեն, այդ կոմպյուտերից մի քիչ հեռու մնան եւ այլն։ Բայց ես մի հատ հիվանդություն ունեմ, բացարձակ լսողություն ունեմ, այդ երեխեքը որ սկսում են ֆաշ նվագել, ճնշումից բարձրանում։ Այդ էլ մի փորձակ է։ Իսկ ինչ ծրագրեր ունես, ասենք, հետագա, ասենք, մի որևէ բան կազմակերպել։ Արդեն նախ ասեմ, որ իմ աշակերտներից մեկը արդեն US-ում է սովորում, օտարազգեր։ Հա, ինքը լուրջ էր մոտենում, գնաց հասավ US-ի Մենդելսոն կոնցերտով ընդունվեց US-ի։ Ընդհանուր առմամբ լավ աշակերտներ ունեցել եմ։ Իրանք չափով, բայց հետո համալսարաններ տարբեր մասնագիտություններով գնացել են։ Ես հիմա ինչ որ մի բան եմ մտածել, արդեն փորձում եմ, անում եմ, հանրամատչելի երաժշտություն նոտագրում եմ, որ երեխաները ավելի հաճույքով նվագեն։ Դասական երաժշտությունը այդքան հաճույքով չեն նվագում իրանք։ Բայց դի սովորացնենք իրանց, պետք է կապենք իրանց դրա հետ, պետք է անեցանենք, որ սրանք կամած սկսեն սիրել, հասկանալ ու սիրել։ Դրա համար պետք է շատ լսեն։ Այո։ Բայց որտեղ պետք է լսեն։ Դե պետք է ծնողներից էլ է գալիս։ Այդ աուդիտորիան չկա։ Այդ չկա։ Ծնողները իրանք չեն սիրում, ինչ իրանք չեն լսում։ Դե լավ, հո ջան, ավարտվեց նաև երկրորդ մաս, անցնենք գովազդի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Սիրելի բարեկամներ, գովազդի արդեն եթերում, որից հետո կշարունակեմ իմ զրույցը Հովհաննես Մեղրիկյանի հետ։ Գովազդի արդեն եթերում։ Սիրելի բարեկամներ, ավարտվեց մեր գովազդը, շարունակում եմ զրույցս ջութակար Հովհաննես Մեղրիկյանի հետ։ Հովհաննես ջան, ո՞նց ես գնահատում այսօրվա մշակույթը մեր։ Լինի դա էստրադային, լինի դա ժողովրդական, դասական։ Իրեք ինձ համար որոշ բաներ, ասինքն այդ երբ որ ռաբիզը մաքուր ռաբիզա, այդ էլ եմ ընդունում։ Ոչ թե թուրքական եւ քրդական եւ պարսկական այդ ռաբիզը չեմ ընդունում։ Ես ընդունում եմ այն ռաբիզը, որ կոչվում է քաղաքային ֆոլկլոր, այսինքն այդ ռաբիզը պայմանական անուն է դրած։ Рабочее искусство, չէ, ռուսերենից։ Հա։ Հիմա այդ քաղաքային ֆոլկլորը տարբեր է, դա միշտ եղել է տարբեր ժամանակներում։ Այդ կլասիկ երաժշտությունը, որ մենք ասում ենք, դա իր ժամանակին եղել է Իտալիայի ֆոլկլորը, եղել է Գերմանիայի ֆոլկլորը եւ այլն, որը եկել հասել է տեղ։ Նոտագրվել է։ Հիմա մեր դասական արվեստը հայկական սկսում ենք Կոմիտասից։ Կոմիտասը շատ մեծ գործ է արել։ Նոտագրել է այն, ինչ որ ժողովրդինն էր, ժողովրդի մեջից դուրս եկածն էր։ Այդ էլ մեր ժամանակվա ֆոլկլորն է։ Մշակել ու ներկայացրել է էլի իրանց ժողովրդին։ Ապրես, այնց է դա։ Իմ ասածը սենց է դա։ Ես ընդունում եմ բոլոր տեսակի արվեստները։ Հո ջան, ես շատ հարցեր ունեմ, ես արդեն պատրաստ եկել եմ, բայց կուզեմ երկու իրական պատմություն պատմես, քանի որ ժամանակն արդեն կամաց մոտենում ավարտին, երկու իրական պատմություն հետաքրքիր, հումորով լինի ավելի լավ։ Հումորի հետ կապված։ Չէ, ընդհանրապես, քո հետ կատարված ուսանող տարիներին, համերգի ժամանակ, փողոցում, տանը իրական պատմություն։ Իրական պատմությունները հիմնականում կապված են օրկեստրի հետ։ Ահա։ Շրջագայությունների հետ։ Այո, հենց այդ եմ ուզում։ Այսինքն ես Ամերիկա գալով հիմա երբեք երևի շանս չեմ ունենա նվագել Կարնեգի հոլում, բայց Հայաստանի սիմֆոնիկ նվագախմբի հետ երբ որ եկանք Կարնեգի հոլում համերգ ունեցանք, Բոստոն սիմֆոնի հալում, Քենեդի հալում, Վաշինգտոնում, սրանք բաներ են, որ իմ պատմության մեջ կմանան որպես բարձրագույն ինչ-որ բանի հասած, չնայած օրկեստրով ենք եղել, սոլո չեն նվագել։ Իսկ դից հումորով բաներ, պատմություններ չի եղել կյանքում քո հետ պատմել։ Եղել, ինչ չի եղել։ Այ այդ եմ ուզում պատմել։ Պատմեմ։ Մարտին Վարդազարյանի բոլորը գիտեք։
Հրաշք մարդ։ Այո, Բարի, հրաշք հանձնավորություն։ տաղանդավոր մարդ։ Մենք այս պատմությունը չգիտեինք, մեզ պատմեց Գրիգոր Հախինյանը կոմպոզիտոր։ Ահա։ Երբ որ Դիլիջանում մի օր ստացվեց, որ խաշ էինք ուտում միասին, եւ Մարտին Վարդազարյանը մտավ սենյակ, այս Գրիգոր Հախինյանը շորեկավ, ասեց. Նայեք, ծանոթացեք Վախտին Վարդազարյան։ Վախտին Վարդազարյան։ Ինչի համար հարցրեցինք, ինչի տենց ասեցի։ Ասեց, ուրեմն կոմպոզիտորների միությունում Մոսկվայում մի օր Մարտին ասեց, շատ լավ խմել է, լավ։ Ու հետո ավելորդություններ ա դուրս տվել։ Հետո երթվելա, որ էլ չի խմելու։ Այդ օրվանից ինքը դառել է Վախտին Վարդազարյան։ Ուրիշ չունես տես պատմություն մի։ Պատմություններ շատ կա, բայց կենտրոնանալ է պետք։ Անեկդոտ կպատմես մեզ։ Անեկդոտ։ Ախր այդ նույնն է ինչ որ ասած Իշտոյանի մոտ արի ֆուտբոլ խաղա։ Ինքո մոտ ինչ անեկդոտ պիտի պատմեմ, որ Կողնե մի անեկդոտ ոնց լինի կպատմես էլի։ Որ սեղանի շուրջ նստում եք անկախ քեզից ու սկսում ես պատմել, չէ՞ բոլորս է։ Ռազմիկը մի հատ անեկդոտ ասեց, որ պատմեմ, բայց Մանսուրյան։ Բուրչոտ։ Հա, Բուրչուն։ Բայց այդ անեկդոտը ես պատմեմ, ձեզ հետաքրքիր չի լինի, որովհետև Բուրչուն ինքը այնքան հետաքրքիր է պատմում, որ բան էլ չասի, արդեն ծիծաղելի է։ Փորձի պատմել լավ։ Փորձեմ, լավ։ Ուրեմն մեկը գնում է խանութ, կինը ասում է կարակ կառնես։ Ոգևորված գալիս է, ասում է ինձ կարակ տուր։ Ասում է կարակը տալիս եմ, բայց հետո 3 հատ էլ ձուկ պիտի տանես։ Այն մի ժամանակ կարտես բաներ, չէ՞ որ ապրանքը ծախ վաճառել։ 3 հատ էլ ձուկ պիտի տանես։ Այս մարդը ասում է, ձուկը տանեմ ինչ անեմ, մենք չենք ուտում։ Չէ, կարակ չես ունենա, ասում դե լավ, տուր, վերցնում ա։ Վերցնում ա, գալիս է խանութից դուրս է, գալիս կողքերը նայում ա, ռազմիկը տես պատմեց ես, կողքերը նայում ա, տեսնում ա մարդ չկա, այդ 3 հատ ձուկը գցում ա։ Գնում ա, ասում ա ամիսներ, շատ կարևոր գործով պիտի Մոսկվա զանգի, գալիս ա փոշտ, ասում ա ինձ կապեք Մոսկվայի հետ, հա, այս համարով ես ընդամենը 2 րոպե ժամանակ ունեմ, պիտի խոսամ։ Չէ, աղբեր ջան, ասում ա, չի լինի տենց։ Ոնց։ Հա, ասում ա, ուրեմն եթե 3 հատ Ռաստով խոսես, նոր մի հատ Մոսկվա կմիացնեն։ Շատ լավ։ Այդ նույն կինն ա լինում, բարից բարձվում ա։ Նույն կինն։ Վաճառողը։ Լավ, քո համար ով մնացել է քո ամենայն հզոր ջութակարը, որին դու պաշտել ես։ Օ, նախ ես որ որոշել եմ պետք է ջութակար դառնամ, այդ Ժանտեր Մերկերյանն ա եղել։ Իր համերգներին ես ոգևորվել եմ, սիրահարվել եմ։ Այդ այտենց իսկ իմ կմրը Յաշա Հելֆեց։ Յաշա Հելֆեց։ Բոլոր ժամանակների ամենահզոր ջութակարը, այո։ Դե, ինչ ասեմ, ցավոք ավարտվեց մեր զրույցը։ Ինձ թվում է հետաքրքիր զրույցը։ Մենք պիտի հրաժեշտ տանք իրանք ու սպասում եմ, որ քո այդ որ նոտայագրում ես հիմա, այդ հրա ելույթը կլինի երևի։ Աշխատել մինչև այս տարվա վերջ լինի, այդ արդեն իրանց մատչելի երաժշտություններով, որ քիչ կապես ժողովրդին, հա, ասենք երիտասարդությանը պիտի փորձեմ դասական երաժշտության հետ։ Դե լավ, շնորհակալություն, որ չմերժեցիր եկար, ով ջան, հաջողություն քեզ։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Հաջողություն։ Հաջողություն։ Սիրելի բարեկամներ, ավարտվեց եւս մեկ հաղորդում, իմ հյուրն էր ջութակար Հովհաննես Մեղրիկյանը։ Իսկ այժմ ասեմ մեր հաղորդման վերջին խոսքերին։ Կյանքը շատ կարճ է, բարեկամներ, կյանքը շատ կարճ է եւ չարժե այն վատնել դատարկ բաների վրա։ Այսքան բան, սիրելի բարեկամներ, մինչ նոր հանդիպում, բարի գիշեր։ Աշոտ, ես ինչ ա պատել, ես ինչ ես ծիծաղում։ Լսի, թերթում մի հատ բան եմ կարդացել, պատմեմ քո ուշքն էլ կգնա։ Էդի չալը պատմում։ Լսի, Ճապոնիայում գնաց է թերթում։ Ճապոնիայում ուրեմն մի հատ ռոբոտ են արտադրում։ Այս ռոբոտը բերում են Անգլիա 50 րոպեում 50 գող է հայտնաբերում, 50 գող է բռնում։ Հետո այդ ռոբոտին բերում են Ֆրանսիա։
Ֆրանսիայում էլ 50 րոպեում 100 գող է բռնում այս ռոբոտը։ Այդ ինչ ռոբոտը։ Լսի, այդ ռոբոտի բերում են Հայաստան։ 5 րոպեում գողանում են այդ ռոբոտին։